Ողջույն բոլորիդ, կռահեք, ինչ է պատրաստում հորաքույր Լյուդմիլան, ջոջա ողջույն, ինչ ենք մենք անում, տեսնում ենք պղպեղներ կարմիր, այս ուր ժամին, ինչ ես պատրաստում, աղացած կարմիր պղպեղ, սիրելիներս սա մեր ամենասիրած հայկական կարմիր պղպեղն է, հորաքույր Լյուդմիլան պատրաստում է աղացած կարմիր չոր պղպեղ, հա, ոնց հասկացա։ Պետք է աղամ մսաղացով կամ բլենդերով խփեմ։ Եվ այսպես հորաքույրը ասում է, որ այս պղպեղը ինքը ստանում է շատ ավելի հեշտ եւ որակապես, հա, ավելի մաքուր տնական, այսինքն եթե դուք ունեք հնարավորություն գնելու կարմիր պղպեղ, ապա կարող եք պատրաստել տնական պղպեղ։ Ինչ ենք անում, նախ եւ առաջ։ Քանի որ դեռ այն շրջանն է, որ արև է լավ, կարող եք չորացնել։ Մեզ անհրաժեշտ է որքան շատ, այնքան լավ կարմիր պղպեղ։ Որը մի քիչ բաց գույն լինի, չորանալու ընթացքում ինքը մկվելու է։ Հա, մկանում եմ։ Էտապները այսպես է։ Վերցնում ենք կարմիր պղպեղները, լվանում ենք եւ ամենակարևորը ցույց կտաս ներքևից հորաքույր։ Ինչ ես անում։ Պետք է լավ չորացնեք։ Ինչի հետ է դա։ Լվանը Էսի հիմնականը չեն լվանում, այն որ վաճառքի կա, նրանք չեն լվանում։ Նրանք շատ փռում են, չորացնում են։ Իսկ ես ասենք լվանում եմ ու իրանք պետք է արագ չորացնել։ Գիտես հորաքույր, հա, ես իմացա, որ այդ պետք է լավ չորացնեք։ Լվանալուց հետո լավ չորացնում եք։ Քիչ լվացվի։ Ասում են, որ այդ պղպեղը, որը մենք գնում ենք, աղացած կարմիր պղպեղ, կծու լինի եւ քաղցր կապ չունի։ Իր մեջ ամենակիչը հենց պղպեղն է։ Եվ դու գիտես ինչ են մեջ ավելացնում։ Ես քեզ ասեմ գաղտնիքները, թե դու գիտես։ Կոմբիկուր։ Ավելացնում են աղ, ոչ, ավելացնում են աղ եւ լոլիկի չորացրած կլեպ։ Հնարավոր ամեն ինչ։ Այսինքն մենք գնում ենք ու չգիտենք ինչ ենք գնում, մենք գնում ենք չորած, բառները կարմիր։ Այս որքան հասած է լա, կարևորը։ Մուգ, հա։ Այս մի քիչ բացերը ինքը չի խանգար, ինքը ընթացքում լցույց դուր, այն երկու առաջ եմ արել Անի ջան։ Եվ այսպես մենք հորաքույր Լյուդմիլայի օջախում ենք եւ առաջին անգամ եմ տեսնում ինչպես են պատրաստում աղացած կարմիր պղպեղ։ Անհրաժեշտ է գնել շատ պղպեղ, հիմա հենց պղպեղի շրջանն է, այսօր 10 կիլոից համարյա 1 կիլո լինում է, որ չորացնես։ 10 կիլոգրամ թարմ պղպեղից դուք կարող եք ստանալ 1 կիլոգրամ չոր պղպեղ, լավ մսոտ պղպեղներ են հորաքույր։ Եվ այսպես լվանում ենք, արագ-արագ սրբում ենք լավ, որ խոնավ չլինի, հա, հորաքույր։ Հետո կտեսնենք ինչ ենք անում։ Անհրաժեշտ են ձեզ այսպիսի սետ կաներ, եւ այստեղ սա քանի օրվա է արդեն։ 2 օրվա։ Նայեք, սա 2 օրվա է։ Տեսեք, արդեն զգացվում է, հա, ինքը երևի թե վաղը երեկոյան արդեն պատրաստ կլինի, չորացնում ենք արևի տակ եւ կամ մսի աղացով, հա, սովետական մսի աղացով կամ չգիտեմ էլեկտրական։ Ես սիրում եմ այդ կետ որ լինում է ճաշերին, սալատներին։ Կուզեք բլենդերով։ Նե, եթե սիրում եք խոշոր լինի ճաշի մեջ, մենք երկու տարբերակն էլ կնկարահանենք, կտեսնեք, ինչպես պատրաստել այն պայմաններում կարմիր պղպեղ։ Չորացնում ենք լավ, տեսեք ինքը մուգվում է, խրթխրթիկ եւ դուք ունենալու եք ձեր համեմունքների մեջ տնական պղպեղ։ Գնամ հորաքույր, երևի մենք էլ պատրաստենք, քանի որ այս բաղադրատոմսը, այո, մենք գնում ենք պղպեղ, որի մեջ մեզ խաբում են, ցավոք դա բիզնես է, ավելացնում են շատ քիչ կարմիր պղպեղ, չորացրած լոլիկի կլեպները, որ գույն է տալիս եւ ասում են, որ աղ կամ կրախմալ է հորաքույր։ Քանի որ տեսեք 10 կիլոգրամ, հա, հորաքույր 10 կիլոգրամ պղպեղից ստանում ենք ընդամենը 1 կիլոգրամ։ Որքան արժե պղպեղը։ Դու որքան ես գնել արժեքը։ 200 դրամ կիլո։ Ահա, դու գնել ես 200 դրամով, 10 կիլոգրամը 2000 դրամ, դու 10 կիլոգրամից ստանում ես 1 կիլոգրամ, այսինքն պղպեղի ոնց որ 4000 դրամ, հա։ 2000։
10 կիլո 2 Չէ, աղացած պղպեղ որ գնում ենք։ Հա, 3.5 տամներն 3.5։ Հա, 3.5-4000 դրամ է։ Դե պատկերացրեք, որ ինչքան շատ բան են խառնում իր մեջ եւ հետո պետք է աղաց։ Իսկ դուք կարող եք նեք, ինչպես է հորաքույրը օգտագործում։ Դուք կարող եք չորացնել եւ այսպես դուք կարող եք չորացնել եւ պահեք։ Եվ ձեզ անհրաժեշտ է, պարբերաբար կարող եք աղալ։ Կարող եք աղալ ամբողջը եւ պահել արդեն բանկաների մեջ, ինչպես ձեզ հարմար է։ Տարբերակ երկուսն է։ Կարող եք աղալ մսի մեքենայով, ստանում եք ավելի խոշոր։ Եվ կարող եք ստանալ բլենդերով հարում եք, ստանում եք փոշի։ Ինչպես որ դուք եք նախընտրում, մենք դա ձեզ ցույց կտանք։ Տնական պղպեղ հորաքոր Լյուդմիլայի կողմից։ Հատիկները որ երևում է սալաթի վրա, կարտոշկի պյուրեին։ Դու ինձ ասա, նախ եւ առաջ ինչից սկսեց, որ դու սկսեցիր կարմիր պղպեղ պատրաստել։ Ասած որ շուկայի հետ մի քիչ շփում կար, բենց հարցնում է ինչ եք խառնում, կամ sense որ արևի տակ դրածա գույնը արագ փոխվում է։ Հետո տոնդաներով են չորացնում, հնարավոր չի որ լվանան։ Հա։ Հա, բա։ Մակրության առումով է հորաքույրը որոշի անել, որովհետև փարզվել է, որ չեն լվանում։ Այդքանը չեն կարել լվանան իրեն։ Եթե տայն պայման, հա։ Քչի դեպքում հա կհնարավոր է։ Այսինքն կա ամեն ինչի այն բեմից են կողմ, հա, զակուլիսիը, ինչպես են պատրաստում, դրա համար մենք ձեզ խորհուրդ ենք տալիս պատրաստեք տնական կարմիր պղպեղ։ Տնական կարմիր պղպեղի համար անհրաժեշտ է կարմիր պղպեղ, լվանում ենք, չորացնում ենք հատ-հատ։ Պետք է իդեալական չոր լինի, հա, հորաքույր, որ խոնավություն չլինի։ Հետո ինչ ենք անում։ Հետո հեսա կտրատելու եմ սետկայի վրա լցնեմ։ Ու առավոտը դնում արևի տակ։ Եվ դնում ենք արևի տակ։ Չորանում է որքան ժամանակում։ Օրինակ երկրորդ օրն արդեն խշխշում է։ Սա երկրորդ օրվայի է արդեն։ Շատ լավն է հիմա, դրա համար որոշեցի մի պարտիայել անեմ։ Քանի որ այս տարի Երևանում իդեալական տաք աշուն է եւ կարող եք շատ շտապ վեր կենալ եւ պատրաստել կարմիր պղպեր Տետя Լյուդմիլայի բաղադրատոմսով։ Սա կտրատում ենք։ Ճիշտ դու փոքր ես կտրատը, թե կարելի է խոշոր։ Ոնց հիմա կտեսնենք։ Կտրատես որ մի քիչ ավելի արագ չորանա։ Փոքրի պահը է դա։ Տեսնա, դուք նայեք, լվացած հորաքույր մոտիկից ցույց կտաս, դուք նայեք, լվացած պղպեղն ես դու սրբում, ինքը միևնույն է, տեսեք որքան էլի հետքեր է մնում։ Պատկերացրեք անլվան ինչ վիճակում է լինում։ Իդեալական է։ Եվ այսպես 10 կիլոգրամից դու կարող եք ստանալ 1 կիլոգրամ մաքուր աղացած կարմիր պղպեղ։ Եվ նույնը դու, ես գիտեմ, պատրաստում ես ծիծակը կծու։ Էլի աղացած կծու։ Եթե դուք ուզում եք նաև սիրահարեք կծու պղպեղ ուտելու, ապա կարող եք ծիծակն էլ անել։ Իսկ իշխի քյուֆտայի համար հիմա ցույց կտամ ոնց են կանում, կամ ասենք էլի ճաշերի մեջ այդ խոնավ բիվարը հեսա ցույց կտամ։ Հորաքույր Լյուդմիլան բացի այն, որ կարմիր պղպեղը չորացնում է, նաև կարմիր պղպեղը պահում է թաց վիճակում։ Աղում յոբե։ Դա էլ հիմա ձեզ ցույց կտանք եւ քանի որ հորաքույրը շատ է պատրաստում իշլի քյուֆտա, կարմիր պղպեղը սա ինչ է ցույց տում ես։ Նորից նույն ձևի լվացել ենք, աղացել ենք։ Լվանում ենք, աղում ենք։ Սետկայով աղացել ենք ու աղ ենք լավանում։ Ինչքան 1 կիլոգրամին ինչքան։ Ճիշտ ասած, ինքը պետք է աղիոտ լինի։ Աղիոտ լինի, որ պահի։ Իրան չսեփում։ Հիմա վաղայեսի ցույց կտանք։ Սա էլ է արևի տակ չորացնում։ Արևը իրան էփելու է, հա։ Հա, սա եփում ենք արևի տակ բարձր։ Արևի տակ։ Մինչև այս ջուրը մեջի չորանա, ինքը թանձր կաշայի նման է լինում։ Հետո ինչ ես անում դա։ Լցնում ես բանկաներն ու պահում ես։ Կարաս ճաշի օգտագործես իշլի քյուֆտայի դրսի ֆարշա, բան բլղուրին ենք խառնում իշլի քյուֆտայի ժամանակ։ Ճաշերին է կարաս օգտագործես։ Իսկ սա տարբերակ է, եթե դուք չունեք հնարավորություն բակում չորացնել։ Ուղղակի արևի տակ համլրի որի սև է լինում։ Եվ այսպես, տարբերակ երկրորդ։ Վերցնում ենք պղպեղը, լվանում ենք մսի աղացով, հա։
Հա, մանր սեպկայով։ Ամենը մանրով նայեք։ Նրանի ջան։ Տեսեք, ամենը մանրով աղում ենք եւ ավելացնում ենք աղ։ Որքանին ինչքան աղ, դու մեզ էդ ասա։ Աղիոտ լինի։ Պետքա փորձեք համի վրա։ Եթե աղը տեղը չեղավ, ինքը կթթվի։ Մի քիչ աղիոտ լինի։ Ընդամենը կարմիր պղպեղ եւ աղ է։ Սա արևի տակ թողնում ենք այնքան, մինչեւ ինքը ջուրը իր մեջից դուրս է գալու, ինքը մնում է թանձր կաշա։ Լցնում ենք բանկաների մեջ եւ կարող բանը ռեզբայով բանկաների մեջ ես անում դու։ Կարող զակատեն, Կարող եք պահածո անել, կարող եք ռեզբայով բանկաների մեջ։ Եւ սա ընդամենը 1 ճաշի գթալը ձեր բոլոր տեսակի ճաշատեսակների համար իմացեք, որ եւ աղ եք ավելի քիչ օգտագործում, ինքը արդեն պարունակում է եւ սա այն տարբերակն է, սիրելիներս, եթե դուք չունեք հնարավորություն կարմիր պղպեղ չորացնելու։ Սա հնարավորությունը Սա տնական պայման ընդհանրապես կարմիր աղացած պղպեղ եւ աղ։ Սա այն տարբերակն է, որ կարող եք չորացնել, աղալ եւ ստանալ չոր красную papriku։ Հորաքուրի երկու տարբերակ է անում, ասում է եւ բլենդերով, մի հատ ես ցած ուտեմ, եւ բլենդերով են անում, եւ բլենդերով է անում, որ լինում է փոշի մանր, եւ մսի մեքենայով ավելի խոշոր։ Մսի մանր սեպկայով աղում էր, մենք ասենց կետիկների պես է լինում, դա ես սիրում եմ, ասենց որ կարմիր ճաշի մեջ թեկուս հատիկավոր է լինում, մի քիչ կետիկներ է։ Չամուր է։ Ես ասենց բարակ կտրատեմ, որ Հորաքույր, ասում են, որ 5 կիլոգրամ կարմիր պղպեղին օգտագործում են 1 կիլոգրամ աղ, հորաքույրը քան շատ է։ Բա ինչ է, չէ։ Էսի 10 կիլոյա, 10 կիլոյին կես կիլոյի չենք օգտագործում։ Հիմա ես մի վարքյան այսպես պղպեղով փորձեմ ու ձեզ, ես հիմա ձեզ համը կասեմ աղիությունը որքան է կպատկերացնեմ։ Շատն է լավ չի, շատը խշխշան կլինի։ Աղի է, բայց համը բա։ Այդքան շատ աղն է լավ չի։ Էտը պաստա։ Երևի կարմիր պղպեղով պաստա։ Ես պատկերացնում եմ սա որքան համեղ կլինի հենց սպագետիների հետ։ Ես լեչո չեմ դնում ճաշերին, հիմնականում բիբարը։ Միայն էս պղպեղը, շատ հետաքրքիր է։ Համը լավն է։ Իդեալական է։ Եվ դա է պատճառը, որ ինձ թվում է ձեր իշլիքյուֆտան յուրահատուկ համ ունի։ Բնական ամեն ինչ։ Վաղը որ պատրաստենք, այդ իշլիքյուֆտային դրանից ենք բուրբուրին խառնելու։ Այդ հացի համը լավ ուրիշ է լինում, իսկ սեց արևի տակ։ Հետո շատ լավ հասած բիբարը, ինչ լավ գույն ունի։ Սիրելիներս, բոլոր նրանց, ովքեր մեզ նոր են միացել, տեղեկացնում եմ, մենք Հորաքուր Լյուդմիլայի օջախում ենք եւ կիսվում ենք, հետևում ենք, ինչպես է Հորաքույրը պատրաստում կծու քաղցր կարմիր պղպեղը չորացնում է, ստանում է փոշի։ Նայեք, սա արդեն 2 օրվա է, կարող եք պահել այսպես մի շչկաներով եւ չորացնել եւ չոր վիճակում պահել, եւ ձեզ հարմար է բլենդերով հարել, կարող եք ամբողջը հարել եւ արդեն փոշի վիճակով պահել, կարող եք տարբերակ երկրորդը անցկացնել մսի մեքենայով եւ ինքը կլինի ավելի խոշոր, ինքը 2-ից 3 օր արևի տակ չորանում է շատ հեշտ։ Հետո լվանան, արագ լվանան, չորացնեն, որ ինքը կարմիր բիբարը ջուր քաշելու հատկություն ունի, լղկվի։ Եվ ամենակարևորը լվանում ենք, չորացնում ենք շատ արագ, քանի որ կարմիր պղպեղը ունի խոնավության, տենց հատկություն, ջուր պետք է չներծծվի։ Հեռացնում ենք օրիզները։ Մեկ օրենգանի կորիզ մեջը ոչինչ, դա չորանալուց հետո կարես մեջից հանես։ Աղալուց հետո ստահանես։ Կան այնպիսի մարդիկ, ովքեր ասում են, «Օ, ինչի բարդացնեմ կյանքս, կգնեմ, ասենք, արժի կոպեկներ եւ այլն»։ Բայց իմացեք, որ տնական պատրաստած կարմիր պղպեղի համը շատ տարբերվում են, նույնիսկ ինչ շատ դուր եկավ, ես մի հատ էլ էս աղից փորձեմ։ Հետաքրքիր էր սա պաստանը։ Նայեք։ Ինքը պետք է հենց այս ջրային մասը չլինի մեջը, Հորաքույրը լցնում է բանկաների մեջ եւ պահում է։ Նույնիսկ դու անցած տարվանից չէ ունես պահած։ Հետո 2 տարի էլ ավել է պահեց, որ շնորհ աղով հասունացել։ Եվ երկար տարիներ սիրելիներս կարող եք պահել։ Յուրաքանչյուր օջախում բացահայտում ես այնպիսի բաղադրատոմսեր, որոնք շատ հետաքրքիր են եւ
մեզ գալիս է մի օր, որ դա շատ կարևոր է եւ անհրաժեշտ է։ Պետք է լինի աղի, հիշեք, լավ աղի է լինում ինքը։ Այսինքն էլ ճաշի մեջ դու չես ավելացնում, հա, ճաշը տես։ Սկզբից չեմ դնում, ճաշը։ Առաջինը ավելացնում ես։ Համը տեսնում եմ, նոր եմ ավելացնում աղը։ Էլ ինչ ես պատրաստում հորաքույր կարմիր պղպեղից։ Տենց ճաշերից ես հատկացնում։ Չէ, այսպես ինչ որ յուրովի կարմիր պղպեղով։ Ճիշտ ասած են սուրերը, տենց մեջ հետ կորիզները հեռացնում եմ, տենց թելերի վրա եմ շարում։ Ծիծակի նման։ Հա, թելերի վրա տենց շարում չորացնում եմ, մեկ-մեկ ճաշին տենց փոքր դնում եմ, ասենք փոշին չեմ օգտագործում, էդի կծուղն եմ օգտագործում։ Ես հասկացա մի բան, որ մեր հայկական խոհանոցում կարմիր պղպեղ ասածը շատ կարևոր է։ Ես առհասարակ գիտեմ, որ կարմիր պղպեղի յուրահատկությունները եւ օգտակարությունը, չգիտեմ, նույնիսկ թվարկել անհնար է։ Եվ օրինակ, եթե դուք ուզում եք չօգտագործել հաց, հա, այս պղպեղի շրջանում դուք կարող եք հացը փոխարինել պղպեղով, այսինքն եթե բրտունջ եք ուտում, հա, այդ ասածված բուտերբրոդիկ եւ այլն, ամեն ինչը կարող եք փոխարինել պղպեղով։ Այլի շատ օգտակար է այն վիտամինները, որոնք կան պղպեղի մեջ, նամանավանդ կարմիր պղպեղի մեջ, ոչ մի, չգիտեմ, ոչինչ չի կարող իրեն փոխարինել։ Եվ ճաշատեսակները մսային, հա, քանի որ մենք մեր հայկական խոհանոցը մսատեսակներով է, հա, շատ հարուստ, ես ոնց հասկանում եմ, մսակեր ազգ ենք, կարմիր պղպեղ շատ ենք օգտագործում, չէ, խաշլամա, սոուսներ, տոլմա, դու ինչերի մեջ ես օգտագործում, դե հորաքույրը Իշլիքյուֆտայի այդ վարպետության, չգիտեմ, տարիների փորձ։ Ճաշերի մեջ բացի լեչո ու տենց տոմատային բոշի ու տոլմայի մեջ եմ օգտագործում, մնացած ճաշերի մեջ բոլորը այս կարմիր պղպեղն եմ օգտագործում, չեմ օգտագործում լեչո։ Հա, տոմատ, հա, այսինքն։ Տոմատը տես չեմ դնում, ասենք սոուս, հա, սուպ, ինչ որ տենց բոլորը էս։ Այսինքն սոխարածը դու ստանում ես կամ թաց պղպեղով կամ չոր պղպեղով։ Մեծամասնությունը օգտագործում ես կարմիր պղպեղ։ Դե քանի որ եւ համն է իդեալական։ Եվ որ դու գիտես տնական է, իդեալական է։ Օրինակ հորաքույրը ունի այսպիսի մի, չգիտեմ, հա, սովորույթ, ես իրենից եմ սովորել, նա երբեք աղացած սև բիբար չի ունենում, միշտ հատիկավոր է, եւ մենք վերջերս ստացել ենք լայն տեսականի պղպեղների աղացներ, կարող եք պատվիրել, միշտ դու ինքը աղում է, միշտ։ Դրսի աղացածի համը չեմ սիրում։ Եվ իմիջիայլոց ասեմ, դու ինձ կասես, որտեղից ես ձեռք բերում այդ գնդիկներով, հա, բանը, հատիկավոր սև բիբարը, կիլոգրամով ես գնում։ Ինչ արժե 1 կիլոգրամը։ Տարբեր տեղեր, օրինակ Մալաթիայում կետեր կան 2800, 2500։ 1 կիլոգրամը։ Դրանց շատ Այդ 2800-ից ինձ 1 կիլոգրամ դու վերցրու, քանի որ ես որոշել եմ, որ դու գնում եք մեզանից պղպեղի աղացները, ես պղպեղը մեջը լցնում եմ եւ արդեն ձեզ ուղարկում եմ։ Եվ կուղարկեմ հենց հորաքույր Լյուդմիլայի խորհրդված պղպեղից, վաղը պարտադիր կգնենք։ 1 կիլոգրամը դա բավականին շատ է, չէ՞։ Հա։ Սև պղպեղի համար, բայց եւ կծույությունն է իր յուրահատուկ առամատը։ Ես տանը փորձեցի քո տվածը, շատ տարբերություն կա այն աղացած պղպեղը, որը մենք գնում ենք, եւ շատ մաչելի է լինում։ Կարելի է նույնիսկ փորձել եւ ձեզ նույնպես խորհուրդ եմ տալիս եւ եթե դուք ուզում եք փորձեք այդ հորաքրոջ խորտված պղպեղը դուք կարող եք պատվիրել մեզանից ամենաբարձր որակի լավագույն պղպեղի եւ աղի եւ այլ հասարակ բոլոր համեմունքների համար նախատեսված գնդիկավոր համեմունքների համար նախատեսված աղացները եւ կփորձեք կհամոզվեք որ շատ լավ է եւ այսպես Շնորհակալություն ենք հայտնում հորաքույր Լյուդմիլային, որ կիսվեց իր կարմիր պղպեղի բաղադրատոմսով։
Ընդհանրապես ձեզ անհրաժեշտ է կարմիր պղպեղ, լվանում ենք արագ, սրբում ենք, կտրատում ենք, չորացնում ենք մեր հայկական, հա, այս Հայաստանի, ոնց են ասում, Հայաստանի արևը ուրիշը, նույնիսկ հիմա սեպտեմբերի արևը նույնիսկ հորաքույրը ասում է յուրահատուկ է։ Որոշեցի երկրորդ պարտիանել անեմ։ Չորացնում ենք, աղում ենք, այսպես էլ կարող եք պահել եւ օգտագործել, ուղղակի իդեալական է։ Եվ ունենում եք տնական իդեալական կարմիր պղպեղ։ Տարբերակ երկրորդ, եթե դուք չունեք հնարավորություն չորացնելու, դուք լվանում եք պղպեղը, աղում եք, այսպես, ավելացնում եք աղ, ասենք 5 կիլոգրամին 200 գրամ աղ, հա, հորաքույր երևի։ 5 կիլոգրամին 200 գրամ հորաքույրը ասում, ստանում եք այս քիմիկ աղի մեջ աղիություն։ Հա, դուք պետքա համը զգաք, ինքը պետք է լինի աղի։ Եվ նույնպես չորացնում ենք արևի տակ, քանի որ ինքը հենց բնական է լինում, սա էլ կաշայի նման է դառնում։ Եթե տեղ չունենան, կարան էփեն։ Ուղղակի այս ձևով արևի տակ չորացնելուց համը լրիվ ուրիշ է։ Եթե տարբերակ երրորդ, եթե դուք չունեք նայեք, սա աղ եւ կարմիր պղպեղ, չորացնում ենք արևի տակ 2-ից 3 օր, շատ արագ, երբ որ արդեն ինքը դառնում է պինդ, կաշա ու ջրային հատկությունը կորցնում է։ Լցնում ենք բանեջկաների մեջ, փակում ենք։ Ռեզբայով բանեջկաների մեջ հորաքույրը ասում է, որ մի քանի տարի մնում է։ Քաղա փակածը ցույց տանք։ Հա։ Կարաս ցույց տաս, որ խնդրեմ։ Նայեք, սա տարբերակ երկրորդն է եւ տարբերակ երրորդը։ Մենք կարող ենք սա եփել, ոնց հորաքույր։ Գազի վրա եփում ես աման։ Էլի ընդհանրապես պղպեղ աղ։ Հա, էսի նույն ձևով եփում ես, այս ջրային մասը միջից դուրս է գալու, ինքը եփած է։ Դուք կարող եք, եթե նույնիսկ չունեք հնարավորություն չորացնել արևի, հա, տակ, դուք եփում եք, աղում եք 5 կիլոգրամ պղպեղ, ավելացնում եք 200 գրամ աղ, եփում եք գազօջախի վրա, ջրային մասան դուրս է գալի, ինքը դառնում է պինդ կաշային նման, լցնում ենք բանկաները եւ պահածո ենք անում։ Պահպանման ժամկետը, նայեք, աղից շատ բան է կախված։ Դուք պետքա ձեր աղի համը իմանաք։ Զգաք ինքը աղի է լինում եւ պահպանման ժամկետը 2 տարի հորաքույր ասում է, նույնիսկ պահում է, հիմա մենք հորաքույրը գնաց երևի թե բերի իր պատվալը, наверное, եւ հիմա կտեսնենք պահած վիճակում։ Սա կարող եք օգտագործել, նույնիսկ այսպես մեկ թեյի գթալը, դա նույնն է, ինչ որ օգտագործեք, ես չգիտեմ, 2-3 ճաշի գթալ տոմատի մածուկ։ Այդքան ինքը ավելի օգտակար է եւ ավելի խիտ է եւ բնական եւ դուք գիտեք ինչ եք օգտագործում եւ դուք գիտեք ինչով եք սնվում եւ դա շատ կարեւոր է։ Հիմա տեսնենք հորաքույրը փնտրում է։ Մեր կյանքում սովորել եւ կիսվել բաղադրատոմսերով ուղղակի իդեալական է, ես շատ շնորհակալ եմ այն մտահաղացմանը, որ ես սկսեցի նկարահանումներ անցնել եւ յուրաքանչյուր ուղիղ եթերը մեզ համար ըհը, հիմա սա նայեք, տեսնենք։ Նայեք ինքը ինչ, տես հորակրծուստո։ Տեսեք, ահա, սա ինչքան ժամանակվա է։ Այս 2 տարվա։ Սա նայեք 2 տարվա է, տեսեք։ Պինդ։ Սա պետք է դառնա այսպես։ Արևի տակ ես դու կրկին, չես փոր ստացել։ Ընտիր է։ Ճաշ կես մի թեյի գթալ ինձ թվում է բավական է, թե ինչքան ես դու օգտագործում, օրինակ, չգիտեմ, 3 լիտրան։ Այսօրվա սուպին։ Այսպես։ Ահա, տեսեք, այսքան։ Սա փոխարինում է կարմիր պղպեղ եւ տոմատի մածուկ, էլ չես օգտագործում։ Հետո բիբարի առոմատն է, ձմեռը, ասենք, աղա բիբար չունեն, աստոնը, իրան դնում ես իրեն լրիվ համը։ Իդեալական է, սիրելիներս, պատրաստել, շնորհակալություն, որ մեզ այս գաղտնիքները ասեցիր։ Եթե դուք նույնպես գիտեիք, ձեզ համար դա նորություն չէր, ովքեր չգիտեին, պատրաստեք 3 տարբերակ։ Չարացնում ենք կարմիր պղպեղը, աղում ենք եւ ստանում ենք փոշի։
լվանում ենք եւ աղում ենք, աղով ստանում ենք կաշու։ Եվ նույնպես կարող ենք նույնը եփել 3 տարբերար։ Հորաքույր Լյուդմիլա իդեալական է։ Եվ այս մի այս ցանցի վրա դու սա 5 կիլոգրամ էր, թե 10։ Սա 10 կիլոգրամ է։ Մենակ իր վրա չէ, շատ չեմ լցնել իր վրա։ Շատ չի կարելի լցնել, այսինքն բարակացնելու եմ, որ Շատ պետք չէ, հա։ հա, այս այլի ցանցեր կա։ Շատ չի լցնել։ Որ շուտ չորացնես, հա, ես կվի, կփչանա։ Եթե իմիջել մի բան ասեմ, հորաքույր, իմիջելոց ասեմ, սիրելիներս, եթե դուք չունեք հնարավորություն չորացնելու բակում, դուք կարող եք ձեռք բերել անի վաճառատնից բանը չորանոցներ, մենք ունենք, եւ չորացնել։ Մեկ չորանոցի մեջ միանգամից դուք կարող եք 5 կիլոգրամը չորացնել եւ տայմ պայմաններում ավելի հեշտ իմիջելոց ասեմ, ես կտեղադրեմ մեր նոր տեսականի չորանոցները, ունենք 28800 դրամ, ունենք 39900 դրամ, ունենք 25000 տարբեր տեսականիներ ունենք եւ ունենք ամենակարևորը գարանտիա գոտ եւ կարող եք պատվիրել 5 կիլոգրամ մեկ անգամով կարող եք չորացնել եւ տան պայմաններում ունենալ նույնպես կարմիր պղպեղ։ Բոլոր հնարավորությունները ձեր տալիս ենք, բաղադրատոմսերով կիսվում ենք, հորաքույր Լյուդմիլա շնորհակալություն, կորիզները ամբողջությամբ եք հեռացնում եւ հիշեք այսուհետ, որ կարմիր պղպեղը շատ կարեւոր է մեր հայկական խոհանոցներում, պատրաստեք, չորացրեք եւ պատրաստեք շատ համեղ։ Կարևորը բարակ փռվի։ Երկու որ բարակ փռվի, ես որ փռել եմ 3 սետկա է եղել։ Քիչ ես մի հատ։ Սա 3, հա, 10 կիլոգրամ է։ Նայեք 10 կիլոգրամը սա է։ Հիմա այս 10-ն ենք չորացնելու։ Եվ այսպես շնորհակալություն, փորձեք, պատրաստեք, եթե ունեք հնարավորություններ եւ ունեք ցանկություն, իմացեք, որ ամեն ինչ մենք կարող ենք միասին պատրաստել եւ ունենալ տնական շատ համեղ կարմիր պղպեղի կաշը եւ կարմիր պղպեղ եփած, այսինքն մեր ճաշերը լինելու են ավելի համեղ եւ չկրկնվող համով։ Շնորհակալություն, տյոտե Լյուդմիլա։